Սիրելիներս, էլի ես անջատեցի, արդեն ես անջատեցի, ոչ թե ինքնին անջատեցի, իմ կոս ասեն զենք այս, կգամ ձեզ կսպանեմ, ամոնգասի վրա կա, չես ընձ դանակները խփած գլխին, այդ եմ ես, ուրեմն, հիմա արակ կպոխվենք, ու արդեն կպատրաստվենք, դինչ գնացինք ուրեմ շորը, շորը, հես այմ շորը, երեկ, կողմենք, դինչ, ինչպես տեսակ ես փոխվեցի արդեն, իսկ հիմա կպոխենք իմ մազերի վիճակը, երեկ, մազերս էլ, արդեն հարդարեցի, սաներեցի, դե ինչ գնացինք սալ, շատ հետաքրքիր վլոգի իմ համարսը, արևիկ, ուր ես, արևիկը, ահա, և դե ինչ վլոգը, գնամ էստեղ հալյով ասում էլի, դե ինչ վլոգը հայտարարում եմ ավարտված, Пока-пуки!